Ինչպես գոլ խփել մեդիա դաշտում։ Արմենիա հեռուստանկերության գլխավոր պրոդյուսեր իր գործի վարպետ Ռուբեն Մխիթարյանը լով Գյումրիում ներկայացրել է մեդիա ոլորտի նրբություններն ու բացահայտել գաղտնիքները։ Հայաստանում է միայն անվճար հեռուստատեսություն։ Մնացած բոլոր տեղերում հեռուստատեսությունը խողով է։ Տեսակոնտենտի ստեղծում հեռուստատեսության և համացանցի համար, հեռուստատեսային բիզնեսի նրբություններն ու առանձնահատկությունները, ժամանակակից տենդենսները բաց եթերում և համացանցում, կարճ ասած, վարպետության դաս հեռուստատեսության ապագա մասնագետների համար։ Մենք կարողացել ենք վերջին 5 տարիների ընթացքում համաչափ քայլել եւ նույնիսկ ժամանակիցը մի քիչ առաջ ընկնել։ Ռուբեն Մխիթարյանի վարպետության դասին մասնակցում էին նաեւ Պան Արմենյան մեդիա դպրոցի սաները։ Ներկաներին այստեղ բերել էր մեկ հարց. ինչպես կայանալ մեդիա ոլորտում, այլ կերպ ասած, ինչպես տնակից հասնել աստղերի ֆաբրիկա։ Ճիշտ գոլ խփել մեդիա դաշտին։ Լսելով Ռուբեն Մխիթարյանի մայստեր-կլասը, որտեղ շատ հստակ ուղղություններ էր, թե ոնց գրավել մեծ շուկան ստացան այսօր իրենք, ինձ թվում է սա մեծ հնարավորություն էր իրենց համար։ Ես եկել էի ավելի շատ իմ բլոգինգի զարգացման համար, որ կարողանա իմ YouTube-ի մեջ ավելի շատ մարդներ գրավեի իմ ալիքը դիտելու համար։ Սերիալների, սիտքոմների, ժամանցային ու քաղաքական ծրագրերի պլանավորման և իրականացման հաջորդականություն, բազում տարիներ էկրաններին, հիմա արդեն էկրանից այն կողմ։ Ռուբենն ասում է, շատերն են ցանկանում մտնել մեդիա դաշտ, բայց քչերն են կարողանում։ Կարևորը գործին գրագետ մոտենալն է, խոստանում է, նմանատիպ հանդիպումներ Գյումրիում հաճախ կունենա։ Այս տարվանից սկսած իմ համար սկզբունքային որոշում եմ ընդունել այլևս իմ մաստեր կլասերը անցկացնել միայն Գյումրիում, և եթե մարդիկ ուզում են լսեն ինձ, եթե հարկ են համարում, որ պետք է լսել ինձ, ապա գան Գյումրի և Գյումրիում անցկացնեն այդ մի օրը, որպեսզի կարողանան թե ինձ լսել, թե ծանոթանալ Գյումրիի հետ։ Ոլորտով հետաքրքրվողներն իրենց ուզող հարցերի պատասխանները ստանալուց հետո համոզվեցին, ցանկության դեպքում մեդիա ոլորտում հնարավոր է գոլ խփել։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, ժամը լրատվական։